Բարև ձեզ, Հանրային քաղաքական շրջանակների ուշադրության կենտրոնում այսօրերին հայտնվել է Ադրբեջանում հավատարմագրված դեսպանների այցը Շուշի։ Դեսպանների բավական լայն ցանկ, բավական լայն աշխարհագրություն, բայց ամենահետաքրքիրն այն է, որ Ալիևի հրավերը մերժել և Շուշի չեն այցելել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երեք երկրների, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի և Ռուսաստանի դեսպանները։ Ֆրինյուզի եթերում Ազատ Զրույցն է, ես հիմա զրուցելու եմ Երևանի պետական համալսարանի քաղաքական ինստիտուտների և գործընթացների ամբիոնի վարիչ Գարիկ Քերյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես կմեկնաբանեք ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանների որոշումը, դեմարշ, ինչ է սա, ինչ մեկնաբանություն ունի, ինչ ուղերձներ է պարունակում իր մեջ։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո արձանագրենք, որ բոլորովին նոր իրադրություն է տարածաշրջանում, և այս նոր իրադրությունը երկու բառով եթե բնութագրենք, այն է, արդյոք աշխարհը կճանաչի այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել, թե բանակցային գործընթացը շարունակվում է, թե ասենք ինչ-որ այլ ուղի է ընտրվում։ Այս առումով Ադրբեջանի ղեկավարությունը իր կաշվից դուրս է գալիս ցույց տալու համար, որ հարցը փակված է, այլևս չկա հակամարտություն, և այն, ինչ որ ամրագրված է նոյեմբերի 9-ի ուրեմն հայտարարության մեջ, սրանից այլևս ոչ մի քայլ այս կողմ այն կողմ անել հնարավոր չէ։ Բնականաբար, ասեք ինչ իրավիճակ ստեղծվեց։ Սկզբնական շրջանում Ռուսաստանը կարծես, որը ինքն է եռակողմ, չէ՞, համաձայնագրի ստորագրող կողմերից մեկը, չեզոքություն, ինչ երբեմն նաև լռություն էր պահպանում Ադրբեջանի ղեկավարության այս հայտարարությունների նկատմամբ, բայց միանշանակորեն, ուրեմն հաջորդ դեկտեմբեր ամսից սկսած մենք տեսանք, որ համանախագահող մյուս երկու երկրները, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, միանշանակ հայտարարություններ էին անում, որ պետք է վերականգնել Մինսկի խմբի գործունեությունը։ Հիշենք այն տհաճ միջատեպը, որ ստեղծեց, երբ որ համանախագահները այցելել էին Բաքու, և Ալիևը նրանց պարզապես ոտնահարելով դիվանագիտական բոլոր էթիկետները, ինչու համար եք եկել, ձեզ ով է այստեղ հրավիրել, հակամարտությունը փակված է։ Որոշ ժամանակ հետո Ռուսաստանը ևս սկսեց, ինչ կարծես, թեքվել դեպի իր գործընկեր պետությունների կողմը, ես ենթադրում եմ, որ ինչ-որ մի բան Ռուսաստանում, Ռուսաստանի ղեկավարների դուրս չեկավ ադրբեջանի ղեկավարության ուրեմն ռիտորիկայում, կամ ինչ-որ միտեղ Ռուսաստանը կարծես անհանգստացավ այն առումով, որ թուրքական ներկայությունը այս աստիճան Ադրբեջանում կարող է կորստաբեր լինել ռուսական ազդեցության համար։ Արդեն անցա կարծես իմ հաջորդ հարցին, թե Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի դիրքորոշումը հասկանալի է, հա, Վաշինգտոնի և Փարիզի համար, նրանք չեն համարում, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է և պնդում են խնդրի երկարատև քաղաքական կարգավորումը։ Ռուսաստանի պարագան էլ հիմա նույնն է, թե Ռուսաստանի համար այլ մոտիվացիա կա։ Ես այդ էի ուզում ասել, որ զգացվեց որոշակի տեղաշարժ։ Եթե սկզբնական շրջանում չեզոքությունը և այդպես չէին միանգամից արձագանքում այդ հայտարարություններին, հիմա կատարվել է տեղաշարժ, կարծես ռուսական ուրեմն պաշտոնատար անձանց ղեկավարների հայտարարություններում և մամուլի ասուլիսներում պաշտոնական բնույթ կրող հայտարարում է այն մասին, որ պետք է այս հակամարտությունը վերջնական լուծել կամ ասենք զբաղվել դրանով, և այլ, սա ցույց է տալիս, որ որոշակի տեղաշարժ դեպի իր գործընկեր պետությունների կողմը Ռուսաստանը արել է։ Հավանաբար այստեղ նաև նշանակություն ունեցավ Թուրքիայի հայտարարությունների ղրիմի վերաբերյալ, որը մեծ հակասություն, հակասական վերաբերմունք առաջ բերեց Կրեմլում, և նաև Էրդողանի մի քանի անլուրջ ուրեմն քայլերը, որոնք չէին մտնում ընդհանուր եռաչափ համագործակցության այդ ֆորմատի մեջ, բնականաբար ռուսները որոշեցին, որ կամ այսպես իմ տպավորությամբ ստացվեց այնպես, որ ռուսական ղեկավարություն այդքան էլ հիացած չէ հակամարտությունը ավարտված համարելու և թուրքական ազդեցության ուժեղացումից Ադրբեջանում։ Բնականաբար հենց այս վերջի իրադարձությունը իմ ասացի վերջնակետն էր։ Եթե Ռուսաստանը համարեր, որ
ասենք, ամեն ինչ լուծված է եւ Շուշին արդեն եւ այն ինչ որ տեղի է ունեցել արդեն վերջնական իրողություն է, հավանաբար մենք կտեսնենք Շուշիում նաեւ Ռուսաստանի դեսպանին, բայց Ֆրանսիայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի դեսպանների բացակայությունը մի բան է հուշում, որ կարող ենք ենթադրել, որ ինչ որ կոնսենսուս կա Միսկի խմբի համանախագահ պետությունների շրջանակներում, հարցի կարգավորման, վերջնական կարգավորման ուրեմն առումով։ Ադրբեջանը գիտեք ինչ, հիմա բավականին այդպես ասած հաղթող կողմ էր պատերազմում, Թուրքիա, ադրբեջանա-թուրքական կողմը, բայց այդտեղ շատ բաներ կա էլի, որոնք որ մեզ հուշում են, որ Ադրբեջանը դեռևս խնդիրներ ունի լուծելու եւ դեռևս խնդիրներ ունի համոզելու Միսկի խմբի համանախագահող երկրներին, որ այնինչ որ եղել է պետք է պահպանվի։ Նու ադրբեջանական դիվանագիտությունը իր բոլոր դեղատոմսերը ստանում է Անկարայից, իսկ թուրքական ուրեմն դիվանագիտությունը դա հին, շատ հին ուրեմն տրադիցիաներ ունի, դեռևս Օսմանյան կայսրության ժամանակներից եկող եւ դա փայլուն դիվանագիտություն է, հավանաբար ուրեմն խորհուրդ է տրվել այս պահին ուրեմն չսրել իրավիճակը, չնայած որ Ադրբեջանում բավականին մեծ դժգոհություն է առաջացել այս հանգամանքը։ Դժգոհություն առաջացել է Ադրբեջանի նախագահի արտաքին քաղաքականության գծով օգնական Հաջիևը հայտարարում է, Ադրբեջանը ռազմավարական գործընկերություն է կառուցել Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հետ, բացառությամբ Ֆրանսիայի եւ նման դիրքորոշումը հասարակության աչքում լուրջ վնաս կհասցնի այդ պետությունների հետ հարաբերությունների հետագա զարգացմանը։ Այս վիրավորանքը հասցվել է ոչ թե կառավարության, այլ ողջ ադրբեջանական հասարակությանը։ Հիմա ինչ Ադրբեջանը ատամ է ցույց տալիս, թե դեմքն է փրկում իր հասարակության մոտ։ Գիտեք ինչ, Ադրբեջանը ստիպված է ինչ որ մի պահ, ասենք, հանգստություն, չեզոքություն պահպանել, ինչ որ մի պահ ուրեմն հանդարտությունից հետո հանդես գալ ավելի ագրեսիվ ռիտորիկայով, մի պահ փորձել համագործակցության եզրեր գտնել, եւ ելևէջները Ադրբեջանի արտաքին քաղաքական քայլեր եւ դիվանագիտության ամեն օր զգացվում են։ Գիտեք, սա ավելի շատ ներքին լսարանի սպառման համար էր, որովհետև կարծես Ալիևին պետք էր իր հասարակության իր ժողովրդի առջև ինչ որ մի կերպ արդարանալ, որ 3000 ուրեմն պետությունները փաստորեն, որոնք որ Եվրոմիությունը հանձնեց Ֆրանսիայի, Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը հրաժարվել են մասնակցել այս բավականին տարօրինակ քաղաքական ակցիայի, ոնա ես չեմ հասկանում ինչ է նշանակում դեսպաներին Բաքվից քաշտալ տանել Շուշի եւ ինչ ցույց տալ Շուշիում, ինչ ցույց տալ, դրա նպատակը ո՞ն է։ Գուցե ընդգծել փաստը, արձանագրել եւ ընդգծել, որ Շուշին գտնվում է Ադրբեջանի վերահսկողության եւ տիրապետության ներքո, եւ սա տեսանելի է եւ ընդունելի է բոլորի համար։ Այո, գուցե դուք ճիշտ եք, սա կարծես մի տեսակ միջազգային լեգիտիմացում կամ միջազգային հանրության բարի կամքի ցուցադրություն, որ տեսեք Շուշին Ադրբեջան է։ Գուցե ես այո, տես որ արյունտես, այո, դա չստացվեց, որովհետեւ գիտեք ինչ, եթե այնտեղ օրինակ մասնակցել է Ուկրաինայի դեսպանը կամ ինչ որ մեկ երրորդ կարգի պետության դեսպան, գուցե եւ շատ դեսպաններ չեն էլ խորացել իրողության մեջ, դիվանագիտական էթիկետից ելնելով իրանց հրավիրել են այն ղեկրի ղեկավարներ, որտեղ իրենք ծառայում են, հրավիրել են գնալ Շուշի, իրենք էլ հետաքրքրության համար գնացել են։ Բայց այստեղ էլի նրբություն կա, այդ նախաձեռնությանը մասնակցել եւ Շուշի է գնացել Չինաստանը, Չինաստանի դեսպանը, եւ չի գնացել Մեծ Բրիտանիան, երկուսն էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ, ինչպես ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ երկրները։ Ընդ որում հետաքրքիր է նաեւ, որ Հնդկաստանի դեսպանը նույնպես չի մասնակցել։ Սա ինչ, այս նրբությունները ինչ մեկնաբանություններ ունեն։ Այստեղ արդեն ես ենթադրում եմ, որ տվյալ երկրների դեսպանները ստացել են իրենց կառավարության կոնկրետ հազարարականը, գնալ թե չգնալ։ Մենք գիտենք, որ բավականին մեծ քննադատական եւ բացական վերաբերմունք կար Հայաստանում, նույնիսկ այնպիսի կարծիքներ կային, որ բրիտանական ծառայությունները օգնել են Ադրբեջանի պատերազմի ժամանակ։ Ես հաստատ չեմ պնդում, բայց մեզ մոտ շատ տարածված կարծիք կա, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Ղարաբաղի հարցի վերաբերյալ
Ուրեմ հասի քննարկումը վետոյի տակ է դրվել Մեծ Բրիտանիայի կողմից, Չինաստանի Չինաստանի վերաբերմունքը բացատրում էր նրանով, որ Հայաստանի կառավարությունը ինչ որ կորոնական ազատությունների մասին խարց է ստորագրել, որը դժկամությամբ է ընդունվել Չինաստանի կողմից, իբր դե դա վերաբերում է Չինաստանի տարածքում այդ ույգուրների, չէ, խնդիրներին եւ այլ եւ այլն։ Հիմա ես դժվարանում եմ ասել, ասենք օրինակ, որ գործոնն է ստեղ դեր կատարել։ Հնարավոր է, որ բրիտանացիները փորձել են ինքնամաքրվել այդ կարծիքից, չգնալ եւ փոխել հայ հասարակության վերաբերմունքը։ Կարելի է ենթադրել, որ նրանք հետևել են Միացյալ Նահանգների օրինակին, որտեղ չի բացառվում, որ Բաքվում Մեծ Բրիտանիայի եւ ԱՄՆ-ի դեսպանները շփվում են, որտեղ համաշխարհային քաղաքականության մեջ մենք գիտենք երկու անգլոսաքսական հզոր պետություններ, բայց մեկ քաղաքական ուժ՝ Մեծ Բրիտանիան եւ Ֆրանսիան, բոլոր միջազգային գործերում համարյա թե համագործակցում են, միասին են հանդես գալիս։ Հիմա Չինաստանի դեսպանի մասնակցել առողջության հայ, սա երևի հերթական դժգոհության արտահայտություն է այդ ուրեմն կոնվենցիան Հայաստանի կողմից ստորագրելուց հետո։ Բայց գիտեք, ես ինչ եմ նկատել, այստեղ կան երկրներ, որոնք որ իրենց արտաքին քաղաքականությամբ իրենք հակառուսական են, եւ բնականաբար նրանք, ովքեր որ Հայաստանին համարում են ռուսական ազդեցության ֆորպոստը տարածաշրջանում եւ փորձում են կարծասեց խառնել Ռուսաստանի քարտերը, տարածաշրջան քաղաքարտերը տարածաշրջանում շատ ակտիվորեն մասնակցել են այս միջոցառման, Ուկրաինայի եւ մյուսների մասին է խոսքը։ Այստեղ ուրեմն ամեն մի երկրի հարցում կարելի է տարբեր ուրեմն բացատրություն, բայց ամեն դեպքում մենք ինչպես պիտի վերաբերենք եւ ինչ դասեր պիտի քաղենք նայելով այն երկրների ցանկը, որոնց դեսպանները մասնակցել են այս նախաձեռնությանը եւ այցելել են Շուշի։ Գիտեք ինչ, դա պետք է լինի մեր դիվանագիտական զինանոցում։ Եթե որովիցե ապագայում հարց լինի, որ տվյալ երկիրը կարիք ունենա միջազգային աճաններում քվեարկությունների կամ այլ գործողությունների առումով Հայաստանի Հանրապետության աջակցությունը, պետք է պարզապես նրանց հիշեցնել այդ քայլը։ Բայց եւ երևի հաշվի առնել, որ որևէ երկիր Ադրբեջանի հետ իր հարաբերությունները կառուցելուց առանցքում չպետք է դնի Հայաստանը, հա, այլ իր սեփական շահերը անկախ Հայաստանի հետ ունեցած հարաբերություններից, որովհետև այդ երկրների մեջ կան նաև շատ երկրներ, Հայաստանի հետ շատ նորմալ տերացիական բարի հարաբերություններ ունեն, բարեկամական, բայց նա մասնակցել է։ Բայց իմ կարծիքով շատ այդպես տրագեդիկ բան չպետք է համարել այդ դեպքերը, այլ դա քարոշչական ինչ-որ ակցիա էր ցույց տալու համար։ Դարապես այս իրադարձանը մենք այդքան շատ մեծ ուշադրություն չենք դարձրել, եթե այս Երևանի Մինսկի խմբի համանախագահ երեք երկրների դեսպանների գործոնը չլիներ։ Սա իհարկե իօքուտ մեծ քայլ է, որովհետև եթե մենք խոսում ենք Երևանի Մինսկի խմբը պետք է գործի, չէ, մենք այստեղ պետք է նկատի ունենանք երեք հիմնական հանգամանք։ Տեսեք, ամբողջ 26 տարվա բանակցային գործընթացում երեք հարցի շուրջը պատտվել բանակցությունները։ Առաջին ամենակարևոր հարցը Արցախի կարգավիճակ, երկրորդ շրջակա գրավյալ տարածքների ուրեմն խնդիր եւ կոմունիկացիաների խնդիր։ Կոմունիկացիա խոսքը վերաբերում է Արցախի եւ Հայաստանի միջեւ եւ Ադրբեջանի եւ Նախիջևանի միջեւ։ Հիմա կարծեք երկուսը ընդհանրապես դուրս է մղվել բանակցային ուրեմն շրջակա միջավ տարածքների հարցը, նկատի ունեք, դա դուրս է մղվել։ Մյուսը որն է, մյուսը ուրեմն Լաչինի միջանցքը տրվել է Հայաստան-Արցախ կոմունիկացիա, այն այնտեղ մնացել է միայն կոմունիկացիաներ առումով Ադրբեջան-Նախիջևանը։ Եվ ամենաառաջինը դուք նշեցիք Արցախի կարգավիճակի հարցը։ Հիմա գանք դրան, Արցախի կարգավիճակի հարցում ինչ սենարներ կարող են լինել։ Երակոմ հայտապատերազմից եւ Երակոմ հայտարարությունից հետո հայտարարություններ են հնչել Ադրբեջանից, հայտարարություն այն մասին, որ հակամարտություն չկա, Արցախի կարգավիճակի հարց չկա, վերջին շրջանում նույնիսկ տնտեսական կոտիների մասին որ հրամանագիր ստորագրեց եւ ընդհանրապես հայտարարեց, որ Արցախի կարգավիճակի հարց այդ որպես այդպեսին գոյություն չունի, նույնիսկ ինքնավարության մասին այլևս չեն խոսում։ Ռուսաստանի մասով դուք անդրադարձակ Ռուսաստանը սկզբից մի փոքր կարծես այլ, բայց հիմա ասում է կարգավիճակի հարց կա, բայց դա ոչ թե ներկայի, այլ ապագայի հարց է։ Հայաստանի մասով ամենավերջին հայտարարությունը, եթե ես չեմ սխալվում, Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն է Մոսկվայից հետո, երբ որ հանդիպեց Արցախի նախագահին, ասաց, որ մեզ համար հարցերի հարցը Արցախի կարգավիճակն է։ Ну, Ֆրանսիա, Միացյալ Նահանգների հայտարարությունները գիտենք։ Հիմա այս բոլոր հայտարարությունները, եթե փորձում ենք համադրել,
ինչ սցենարներ են ուրվագծվում Արցախի կարգավիճակի մասին։ Իհարկե, առայժմս որոշակի կոնկրետ սցենար չկա։ Պարզապես քաղաքական նշանակություն է շատ հնչեղ, ինչի որովհետև Ադրբեջան ուղղակի սարսափում է այն հանգամանքից, որ այդ բանակցային գործընթացում եղած մյուս հարցերը իրեն հաջողվել է դուրս մղել, առայժմս թերևս մնում է միայն կոմունիկացիայի խնդիրը Նախիջևանի հետ, բայց ահա ստացվում է այնպես, որ կարգավիճակի հարց է նորից բացվում։ Հիշում եք Ալիևը ինչպես ծիծաղալով եւ հրճվանքով էր ասում ստատուս բիզմիդիր, ստատուս բիզմիդիր, եւ սա կարծես իր կյանքի նպատակն էր։ Մի պարզում է, որ այդ բիզմիդիրը տեղի չի ունեցել եւ աշխարի 3 հզորագույն ուժային կենտրոնները խոսում են այդ կարգավիճակի մասին։ Սա Ադրբեջանի համար շատ անհանգստացնող է եւ բնականաբար այս այցելությունն էլ Շուշի հավանաբար այս առումով էր կազմակերպված։ Ինձ թվում է, որ Ադրբեջանը մշակել է իմ կանխատեսմամբ հետևյալ սցենարը, առայժմս չխոսել ոչ մի բանի մասին, սառեցնել, ուրեմն հակամարտ ցույց տալ, որ կարգավիճակի հարցը առայժմս գոյություն չունի, բայց հնդացած նաև սահմանների սահմանագծման սահմանազատման աշխատանքները իրականացնել եւ կարծես լրությամբ փակել է հարցը։ Այսպես շիշտեք նկատվում է կարգավիճակի հարցը տանել դեպի սառեցում եւ մոռացություն, առայժմս առաջի պլանի վրա բերել միջազգայինորեն ճանաչված ուրեմն սահմանագծումը եւ սահմանազատումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Հավանաբար նրանք մտածում են, որ ռուսական զորքերի հեռանալուց հետո, չգիտեմ, նա 4 տարի հետո կլինի, 5 տարի հետո կլինի, մեծացնել ճնշումը ի վերջո հասնելով այն բանի, որ արցախցիները ընդունեն Ադրբեջանի քաղաքացիություն եւ ինչ որ միջազգային ճանաչում ստանա Արցախը Ադրբեջանի անբաժան մաս։ Դրա համար հիմա հայտարարությունները, որ կարգավիճակի հարցը չի լուծվել, կարող է քննարկվել, սրանք մահացու են ուղղակի եւ Ալիևի վարկանիշի համար եւ Ադրբեջանի արտաքին քաղաքականության հետագա, ուրեմն, այսպես ուղղորդման եւ ճշտման առումով։ Դրա համար երեք պետությունների չմասնակցությունը այդպիսի այս վերջի ակցիային նրանց շատ է անհանգստացրել, իհարկե, բայց անհանգստացրել է կարգավիճակի հարցի քննարկման հայտարարությունները Փարիզից, Վաշինգտոնից, այս վերջերս նաև Ռուսաստանից։ Բայց հիմա մենք քննարկում ենք Արցախի կարգավիճակի հարցը, փորձում ենք հասկանալ, թե ինչ սցենարներ կարող են զարգանալ, բայց Ադրբեջանը ըստ էության ակնհայտ հավակնություններ է դրսևորում Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Դրա վկայությունն է այն, որ մտել են սահմանը եւ հատել են մեր սահմանը եւ մնացել այնտեղ, դուրս չեն գալիս։ Դրա վկայությունն նաեւ բոլորովին վերջերս Արցախի խորհրդարանում տեղի ունեցած քննարկումը, որի ժամանակ կարմիր գծով այն էր, որ Սյունիքի իրենց խոսքով ասած Զանգեզուրի հողերը մեր հողերն են, մոտապագայում պիտի վերադառնան, եւ նրանց Միլի Մեջլիսի փոխոսնակն էլ հայտարարել է, թե այդ հարցը մեզ համար ոչ պակաս կարեւոր է, քան Արցախի հարցը, քան Ղարաբաղի հարցը։ Նման պայմաններում հնարավոր է կազմակերպել այդ սահմանազատման սահմանագծման աշխատանքներ, ընդհանուր հայտարարի կան, խաղաղության պայմանագիր կնքել, միակողմանի խաղաղություն լինում է։ Այդ հայտարարություններ, որ արվում են եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վերաբերյալ փաստորեն ոտնդրություններ նշանակում, սա ես ընկալում եմ ոչ թե այն առումով, որ Ադրբեջանը պատրաստում է ասենք օրինակ Զանգեզուրը գրավել կամ մտնել Գեղարքունիք, սա պարզապես սարսրեցնող եւ ճնշող ազդեցություն պիտի ունենա հայկական կողմի վրա, որպեսզի հայկական կողմը ընդունի սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների իրականացումը։ Իհարկե, սկզբունքորեն գիտեք, ինչ մենք էսպիսի այդ գործընթացից չենք կարող խուսափել։ Չկա աշխարհում պետություն, որը միջազգայինորեն ճանաչում չունի, միջազգային ճանաչված սահմաններ չունենա։ Այն երկրները, որոնք չունեն միջազգայինորեն ճանաչված սահմաններ, քաղաքագիտության մեջ նրանց կոչում են ձախողված կամ չկայացած պետություններ։ Այնպես որ մենք այդ սահմանագծումը պետք է իրականացնենք։ Բայց քանի որ հայկական կողմից դեռ ադրբեջանական, ուրեմն, ներխուժումների այդ սահմանի խախտման
վերաբերյալ բավականին բացասական հանրային կարծիք է ստեղծվել, ադրբեջանցիները վարանում են, որ կարող է պատահի Հայաստանը ընդհանրապես խուսափի այդ իրողությունից. Նրանց անհանգստացնում է այն հանգամանքը, որ Հայաստանը, եթե, ավելի շատ իրենք այսպես են մտածում, եթե սահմանագծում սահմանազատումը իրականացվեց եւ ճանաչվեց հայ-ադրբեջանական սահմանը, բնականաբար ստեղից հետևելու է նաեւ այն, որ ասենք Արցախը, որը իր առողջությունը ունի հայկական ուրեմն տարածքի հետ, սա է նրանք ձգտում։ Իհարկե, դժվար է բան ասենք կանխատեսել, թե ուրիշ ինչ կա Բաքվի ղեկավարների ուրեմն պլաններում, բայց ամեն դեպքում պետք է սահմանագծումը եւ սահմանազատումը իրականացնել։ Ես կարծում եմ, որ դա բավականին բարդ գործընթաց է, նույնիսկ մեր հարևան Վրաստանի հետ մենք ունենք բարեկամական հարաբերություններ, բայց այդ գործընթացը էլի տարիներ շարունակում է, էլի ավարտված չէ ինչ որ մի հատվածով, բայց մեզ պետք է օգնի այստեղ հենց ռուսական միջնորդական առաքելությունը եւ մասնագետներով, գեոդեզիական եւ խաղապահներով եւ սահմանապահներով, որպեսզի մենք կարողանանք այդ աշխատանքը իրականացնել։ Սա մեզ համար կարևոր է, գիտեք ինչ առումով, որ եթե միջազգայինորեն մենք ֆիքսում ենք Զանգեզուրում եւ Գեղարքունիքում հայ-ադրբեջանական սահմանը եւ դա ամրագրում ենք որոշակի պայմանագրով, սա պատասխանն է նաեւ Բաքվի կողմից հնչող այդ ազգայնական հայտարարությունին, որ ուրեմն Զանգեզուրը նաեւ Գեղարքունիքի մի մասը, Սևանալեջի մի մասով դա ադրբեջանական տարածք է։ Նշանակում է, այստեղ կա նաև որոշակի մեզ օգուտ իրողություններ, որ մենք պետք է անպայման դա արագացնենք եւ ի վերջո չենք կարող հավերժ մենք գտնվել այն իրավիճակում, որը որ կա։ Մեկ հովիվն է սահմանը անցնում բռնվում, մեկ անասուններն են սահմանը անցնում, մեկ իրենք են կրակում, մեկ մերոնք են պատասխանում, մեկ ռուսներն են միջամտում եւ այսպես անթադ ուրեմն ծեծկրտու գնալ գալ անթադ գծի փոփ, դա անորմալ իրավիճակ է, այդ իրավիճակը պետք է կարգավորվի։ Քանի որ սահմանի մասին խոսեցինք, չենք կարող չհիշել Հապկին, Հապկի ըստ էության մերժումը Հայաստանի դիմումին, եւ հիմա հետաքրքիր իրավիճակ, որ Տաջիկստանի սահմանին ստեղծված իրավիճակում Հապկը բոլորովին այլ դրսևորում ունի, եւ այստեղ հետաքրքիր է Հայաստանը ինչպես պիտի դիրքավորվի։ Հայաստանը որպես Հապկ անդամ պետություն, Տաջիկստանի եւ ընդհանրապես Աֆղանստանի հետ սահմանի պահպանումը միջինասիական հանրապետությունների, ոչ միայն Տաջիկստանի, այնտեղ կարծեմ սահման կա նաև Ուզբեկստանի եւ Թուրքմենստանի հետ, շատ ավելի մեծ նշանակություն ունի Ռուսաստանի համար։ Ինչի, որովհետև իսլամական արմատականության ներթափանցումը միջինասիական հանրապետություններ, սա կարող է վեր տրնել ռուսական ազդեցությանը։ Ոմանք ասում են, հետո վեր տնի դրանից ինչ, բայց չեն գիտակցում, որ այնտեղից այդ իսլամական արմատականությունը կարող է ներթափանցել նաև Ռուսաստանի մուսուլմանական ինքնավար հանրապետություններ, եւ սա կարող է սեպարատիզմի բավականին մեծ ալիք առաջացնել։ Ժամանակին խորհրդային միությունը, որ հենց մտավ Աֆղանստան եւ դրանից հետո խորհրդային միության փլուզումից հետո էլ Ռուսաստանը բավականին մեծ աջակցություն ցույց տվեց միջնասիական հանրապետությունների սահմանների պահպանման հարցով, հենց այս ենթատեքստն էր, որովհետև չկանխատեսել իսլամական արմատականության վտանգը հենց բուն Ռուսաստանի ներսում, ես հեռու չգնամ Հյուսիսային Կովկասի հանրապետություն, որոնք որ մեր բացի Օսեցիայից, չէ, բոլորը Օսեցիներ, բոլորը մուսուլմանական են եւ այստեղ կային բավականին հզոր ահաբեկչական կառույցներ, բջիջներ, որոնց ոչնչացումը մինչեւ այսօր ռուսական հատուկ ծառայությունները չեն կարողացել ավարտել։ Հսկայական քանակությամբ Ռուսաստանից դուրս եկած քաղաքացիներ կամ որ ժամանակին ծառայում էին իսլամական հանրապետության, իսլամական պետությանը, հիմա էլ Թալիբանի մեջ կռվող նույնիսկ այդպիսի քաղաքացիներ կան, այնպես որ սա Ռուսաստանի համար պարզապես սահմանային հարց չէ, սա Ռուսաստանի համար ներքին կայունության եւ ազդեցության գոտիների հարց է։ Միջայլոց ամերիկյան զորքերի դուրսբերումը Աֆղանստանի շատերը մեկնաբանում են որպես ցախողում կամ պարտություն, այդպես է։ Ոչ, դա այդպես չէ, որովհետեւ Միացյալ Նահանգները Ռուսաստանի ուժերը մաշելու եւ նրան տարբեր կոնֆլիկտներով զբաղեցնելու երկարամյա ռազմավարություն ունեն։ Այդ ռազմավարության իմաստն է Ռուսաստանը շրջապատել կոնֆլիկտային տարածքներով, Ռուսաստանի նկատմամբ ճշմարական տրամադրություն ունեցող վարչակարգերով եւ ստիպել, որ ռուսները մտնեն այդ տարածքներ եւ իրենց ռեսուրսը վատնեն այդտեղ։
Բնականաբար հենց այս կոնտեքստով էլ բացատրվեց ուկրաինական իրադարձությունները, նաև Վրաստանում գնավոր հեղափոխությունը, նաև սիրիական իրադարձությունները, Իրաքում և Սիրիայի տարածքում իսլամական պետության առաջանալը։ Հիմա խնդրեմ, հերթական ծուղակն է, որը ռուսները ստիպած պիտի լինեն զբաղվել, կարելի արագ կերպով հեռանալ և այդ ամբողջ բեռը թողնել Ռուսաստանի վրա։ Իհարկե Կրեմլում էլ հիմա արդեն չեն նստած, հասկանում են, եթե մենք գլխենք, իրանք էլ գլխեն ընկնում և շատ մենք սիրում ենք Ռուսաստանի իր շահերը բացատրել։ Մենք ավելի ռուսասեր ենք, քան իրենք։ Բայց իհարկե այստեղ դիվանագիտական պատասխան եղավ, թալիբները հայտնվեցին Մոսկվայում, նրանց ներկայացուցիչները, բանակցությունները գնացին բավականին արդյունավետ, և թալիբանի ներկայացուցիչները հայտարարեցին, որ իրենք Աֆղանստանի սահմաններից դուրս չեն գալու և չեն ծավալվելու։ Սա ռուսական դիվանագիտության հաջողություն էր ի պատասխան ամերիկացիների հեռացման։ Պաստորեն ինչ էր, ինչ դուրս եկավ, 10 տարի շարունակ ռուսները Աֆղանստանում փորձում էին այդ երկիրը դարձնել կայուն երկիր, Միացյալ Նահանգները ֆինանսավորում և աջակցում էին մոջահեդիներին, հենց թալիբանի և մյուսներին ռուսների դեմ կռվելու համար, ռուսական խորհրդային զորքերը հեռացան, առաջացավ այդ իսլամական վարչակարգ, հետո Միացյալ Նահանգները ստիպված եղան հակահաբեկչական գործունեությունից հետո 20 տարի շարունակ զբաղվել այս երկրի կայունությամբ, ոչինչ դուրս չեկավ, հիմա էլ նրանք հեռանում են, բայց հեռացման իմաստը ոչ թե այն է, որ իրենք իրենց ֆունկցիան կատարել են Աֆղանստանում և այստեղ երկիրը կայացել է, դեմոկրատական բարեփոխումները ավարտվել են, այլ պարզապես իրենք ճանապարհ են տալիս Թալիբանին և փորձում են գլխացավանք ստեղծել Ռուսաստանի համար։ Ռուսաստանի քայլը Թալիբանի հետ որոշակի, այսպես ասած, համաձայնության գալու դիվանագիտական պատասխան էր դրա պատասխան էր, բայց Աֆղանստանը շատ բարդ կոնֆլիկտոգեն երկիր է և դրանից գլուխաները շատ բարդ է, այստեղ կան և կրոնական, և էթնիկական, և ուրեմն տարածքային շատ բարդ խնդիրներ, տիտկոսագիր ազգը պուշտունները ընդամենը բնակության 40%-ն են կազմում, այլ ազգային փոքրամասնություն, եթե ասենք, դրանք իհարկե փոքրամասնություններ չեն, ասենք 20%, 15%, 8%, այնպես ազգային փոքրամասնություններ կան, որոնք ծայրամասերում ապրում են և ընդհանրապես կենտրոնական կառավարման հետ ոչ մի կապ չունեն, բայց այլ ազգություններ են։ Կա նաև, ճիշտ է, Թալիբանը ինքը սունիական ուղղություն է, բայց այնտեղ կա էթնիկական լուրջ կոնֆլիկտ պուշտունների, տաջիկների և ուզբեկների հետ։ Եվ բնականաբար կարելի է նույնիսկ կանխատեսել, որ Աֆղանստան միասնական պետությունը հնարավոր է բաժանվի 2-3 ուրեմն հատվածների էթնոկրոնական հատկանիշներով, տեսնենք իրավիճակը ինչ կլինի։ Տեսնենք, մի փոքրել անդրադառնանք 1-2 հարցով ներհայաստանյան իրողություններին, այս օրերին ամենատաք թեման բնականաբար սահմանադրական դատարանն է, սահմանադրական դատարանում քննվում է Հայաստանում կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները վիճարկելու դիմումները, գիտեք, դիմել են 4 քաղաքական ուժեր, 2-ը նրանցից արդեն կարելի ասել խորհրդարանական, 2-ը չհատեցին խորհրդարանացնելու շեմը։ Դուք ինչպես է, հետևում եք այդ զարգացումներին, ի՞նչ տպավորություն, ի՞նչ կարծիք ունեք, արժեր արդյոք դիմել սահմանադրական դատարան, այս ուժերը ի՞նչ խնդիր են լուծում դիմելով սահմանադրական դատարան։ Ընդհանուր առմամբ դիմումը սահմանադրական դատարան մի փոքր ինձ համար բացատրելի չէր, ինչու, որովհետև այդպիսի դիմումներ լինում են այլ երկրների փորձից եմ ասում, եթե տարբերությունը հաղթող և պարտվող կողմերի միջև ընդամենը 1-2% է։ Եվ այդ 1-2% անճշտությունների ճշտումը կարող է փոխել իրավիճակը։ Այո, կարող է փոխել, կարող է, ասենք, հանգեցնել, ասենք, ընտրությունների չեղյալ հայտարարելուն, բայց տարբերությունը այնքան մեծ է հաղթող քաղաքական ուժի և երրորդ տեղը զբաղեցրած քաղաքական ուժերի միջև, որ ինձ թվում է ինչքան էլ անճշտություններ լինեն, այդ հսկայական տարբերությունը վերացնել հնարավոր չէ։ Այդ դեպքում նպատակը խնդիրը նպատակը ասեմ, նպատակը հետևյալն է։ Եթե տեսեք, ընդեղ դիմում մեջ կա նաև երկրորդ և երրորդ, չէ, կետերը, բացի ընտրությունները չեղյալ հայտարարելուց, երկրորդ փուլ, կամ գնալ երկրորդ փուլ, կամ վերաբաշխել մանդատները։
Երկրորդ փուլ գնալը ես այդպես իրատեսական չեմ համարում, բայց հնարավոր է մանդատների վերաբաշխում, մանդատների վերաբաշխման դեպքում, եթե ասենք իշխող քաղաքական ուժը 50+1-ը չապահովի, բնականաբար նա վարչապետի ընտրության պարագայում կարող է ունենալ պրոբլեմներ, եւ վարչապետի չընտրվելը կարող է ինքը տանել նոր խորհրդարանական ընտրությունների ըստ սահմանադրության. Իսկ վարչապետ ընտրելու համար արդյոք հնարավոր կլինի քաղաքացիական պայմանագրի եւ երկու խորհրդարանական մյուս ուրեմն խմբակցությունների միջև կոալիցիա դառնալ։ Բայց ասում եք, դա հավանական տարբերակ է մանդատների վերապաշտպան հարցը, եւ ընդ որում այնպիսի փոփոխությամբ, որ նման տարբերություն առաջանա եւ վարչապետի ընտրության հարցում խնդիր լինի։ Եթե այնտեղ, չգիտեմ, այդ վերաբաշխման պարագայում ինչքան կավելանան ընդդիմության մանդատները, այստեղ ամեն ինչ կախված է այդ քանակից։ Հետո բացի այդ չպետք է մոռանանք նաև, որ եթե դաժե 4-5, նույնիսկ 4-5 պատգամավորի վերաբաշխում լինի ի օգուտ ընդդիմության, իշխող քաղաքական ուժը զրկվում է սահմանադրական որոշումներ ընդունելու մեծամասնությունից։ Հիմա այդ կարծը մեկ մանդատ պակասում է։ Ընդամենը մեկ մանդատ էր, գուցե եւ իրատեսական էր, որ նրանք աշխատեին այդ մեկ մանդատի հարցը լուծել, ինչ որ մեկ պատգամավորի իրենց կողմը գրավելով կամ այլ ձևով, բայց հիմա եթե արդեն տարբերությունը տա 4-5-6 մանդատ, ուրեմն սահմանադրական մեծամասնությունը նրանք կորցնում են եւ որույթե փոփոխություն սահմանադրության մեջ չեն կարող իրականացնել, բացի այդ պետք է նկատի ունենալ, որ այն ընդդիմությունը, որը հիմա լինելու է ապագա խորհրդարանում, դա իր որակական հատկանիշներով շատ է տարբերվելու Լուսավոր Հայաստանից եւ Բարգավաճ Հայաստան ուրեմն ընդդիմություններից։ Ինչով է տարբերվելու հրետորաբանությամբ, թե ոչ միայն։ Գիտեք, որ Բարգավաճ Հայաստանը հիմա կենտրոնամետ քաղաքական ուժեր, որը հակված էր եւ կարող էր ցանկացած պահի գնալ համագործակցության կամ կոալիցիայի։ Հենց պատմությունը, որ ունենք 2018 թվականի մայիսից մինչև հոկտեմբեր, Բարգավաճ Հայաստանը քաղաքացիական պայմանագրի հետ կոալիցիայի մեջ էր, չէ՞, այսինքն ինչ-որ միտեղ շփման կամ հնարավոր եզրեր կային։ Եթե հիշեք, նաև Գագիկ Ծառուկյանը հեղափոխության օրերին աջակցել էր հեղափոխությանը։ Լուսավոր Հայաստանը, տեսեք, երբ խմբակցության մեջ եղել էր քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, եւ Նիկոլ Փաշինյանը եւ Էդմոն Մարուկյանը եղել էին բավականին ժամանակ գործընկեր եւ դաշնակից քաղաքական գործիչներ։ Այսինքն այս երկու ընդդիմությունները քաղաքագիտական բնութագրմամբ անհաշտ ընդդիմություններ չէին իշխող քաղաքական ուժի նկատմամբ, եւ իշխում միտեք նրանց մոտ հնարավոր էր շփումներ, բայց Հայաստան Դաշինքը եւ իմ պատիվը Դաշինքը դրանք անհաշտ դիրքավորում ունեն եւ իշխող քաղաքական ուժի եւ քաղաքական ռեժիմի եւ արտաքին քաղաքական կուրսի եւ ներքաղաքական բոլոր միջոցառումների առումով, եւ բախումները բավականին սուր են լինելու, այնպես որ ստեղ երեք այդ բողոքարկվող կետերից իմ կարծիքով հնարավոր իրագործման միակ կետը դա մանդատների վերաբաշխում է, մանդատների վերաբաշխման դեպքում ընդդիմության դիրքերի ամրապնդումը, սա բերելու է բավականին բարդ քաղաքական ուրեմն իրավիճակի ազգային ժողովում, եւ հնարավոր է նաեւ ապագայում մենք տեսել ենք բազմիցս պատգամավորների տեղաշարժեր, չէ՞, դուրս գալ անկախ հայտարարել կամ դուրս գալ միանալ այլ խմբակցության կամ մանդատը վարի դնել, եւ այդ գործը այդ սցենարները բացառված չեն նաեւ նոր խորհրդարանում, եւ եթե այդպեսի դրա հավանականությունը քիչ կլինի, եթե սահմանադրական դատարանը մերժում է եւ վերանում է այդ բանը, հավանականությունը այդ տեղաշարժերի բաների ավելի քիչ է։ Եթե սահմանադրական դատարանը 3 կետով էլ մերժի եւ ընտրությունները համարվի կայացած, ուրեմն ստեղ արդեն պետք է մենք սպասենք ընդդիմության քայլերին։ Ընդդիմությունը ունի երկու ճանապարհ։ Առաջինը, վերցնում է մանդատները, գնում է խորհրդարան, իր վրա է վերցնում խորհրդարանական ընդդիմության գործառույթները, որը սահմանադրության բավականին հզոր են, ասենք օրինակ ազգային ժողովի նախագահի մեկ տեղակալ ընդդիմությունից է, ազգային ժողովի նախագահներ կան եւ այլ եւ այլն, եւ կարող է օգտագործել այդ բարձր ամբիոնը անդադ քաղաքական, ասենք, հայտարարությունների եւ քաղաքական ճշմարտությունների համար։ Երկրորդ ուղին մանդատները չվերցնելն է դեպքը, որը քիչ հավանական է, քիչ հավանական է։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Free News-ի եթերում ազատ զրույցներ, ես զրուցում եի Երևանի Պետական Համալսարանի քաղաքական ինստիտուտների եւ գործընթացների ամբիոնի վարիչ Գարիկ Քերյանի հետ։ Կհանդիպենք։